Ողջույն մեր շատ սիրելի հետևորդներ ջան, այսօր ձեզ համար շատ հետաքրքիր վիդեո է սպասվում, ինչպես նկատել եք, ես մենակ չեմ, ինձ հետ Անայիսն է, ու եթե մարդիկ կան, ովքեր դեռևս չգիտեն, Անայիսը ծնվել է Պարսկաստանում, ուստի այսօր ուզում ենք ձեզ համար շատ հավես մի բան պատրաստել պարսկական ուտեստներից որևից է մեկը, ու Անայիսը առաջարկեց մի շատ հետաքրքիր ուտեստ, որի անունը ապկուշտ Ապտուշտ Թարգմանաբար մսաջուր Մսաջուր Ինքը մի քիչ ավելի խաշին է նման, պատրաստման պրոցեսը երկար է, շատ հետաքրքիր է, շատ տարօրինակ է, միասին կպատրաստենք, Անայիսին ես կփորձեմ օգնել համենայն դեպս, ու եթե անպայման հավանեք, վերջում պատրաստեք և մեզ նշեք Instagram-ում. Իդեպ, եթե մենք ունենք նաև Պարսկաստանից հետևորդներ, անպայման տակը գրեք արդյոք ծանոթ եք ուտեստի հետ, կարծում եմ վստահ եմ, ծանոթ կլինեք. Հիմա ան մի քիչ ինձ բացատրի, թե մոտավոր ինչ կարևոր բաղադրիչներ կա մեջը, որ դժվար է լինում Հայաստանում գտնել և օրինակ դրա պատճառով պետք է գնան օրիջին խանութից գնեն այդ ապրանքները։ Դա ուտեստի ավելի շատ արդեն պատրաստված վիճակում ուտելու համար ուտում են այս սխտորի հատուկ մարինադներով, նրանք պարսկական ձևով են մարինացված, սրանք են հատուկը, մեկ էլ այս պարսկական լայմերն է չորացած, եթե կբացենք ցույց կտանք դիտի ընթացքում արդեն, սրանքը, որ էլի օրիջին խանութում վաճառվում է։ Ու մեկ էլ տոմատը, ճիշտն ասած, մենք նախընտրում ենք հիմնականը պարսկական տոմատները շատ համով են։ Ճիշտ ասում եմ, պարսկական մենք ունենք, խանութի տոմատներ ունենք։ Մի խոսքով, մեկ էլ տոմատը։ Հիմնական ուրիշ բաղադրիչները որն է։ Հիմնական ուրիշ բաղադրիչները միսնը պետք է լինի յուղոտ, ցանկալիա ոսկրոտ։ Տավարի միսը, մսի մասին։ Հա, տավարի մսի մասին է խոսքը։ Այստեղ ցիտրոնի ու թարխունի չորացված տարբերակն է խառը, սպիտակ լոբի, սպիտակ ինչի գույնի համար, համել համի համար, հենց կոնկրետ սպիտակ լոբի ամեզի պետք, մեկ էլ սիսերը, կարտոֆիսող։ Պատրաստման ընթացքի հետ կապված սիսերը ու լոբին կարող ենք մեկ օր շուտ թրջենք, ջրի մեջ թողնենք, համհեշտ եփի, համել ավելի հարմար է։ Կամ երացնում ենք ջուրը թափենք, մեր բարագայն երացնել ենք մի անգամ։ Ահա, օքեյ։ Իսկ միսը կարանք տավարի փոխարեն գարան միսով օգտագործել։ Պարսկաստանում պարսիկները այս ճաշատեսակը եկում են գարան մսով, բայց քանի որ մեզ մոտ։ Մենք Հայաստանում հավես։ Հավես մենք չենք սիրում։ Չենք սիրում գարան միս այդքան։ Մենք անել ենք տավարի մսով։ Մենք անել տոմատով։ Այսքան է, դե ինձ սկսենք պատրաստելու առաջին process-ը։ Ինչ ենք անում սկզբում։ Երևի միսը կտրատենք, լվանք պատրաստենք, այս երկուսը դնենք արդեն սկսի էփվել, մինչև կկտրատենք մյուս բաղադրիչները։ Վերջ, սկսեցինք։ Տեսեք, մեկ բաժակ սպիտակ լոբի։ Հետագայում է սպիտակ լոբիով աղցան կպատրաստեմ, շատ համեղ աղցան ալինում սպիտակ լոբիով։ Հետագայում չեմ սարքի աղցան։ Չէ։ Ինչ լոբի է։ Հետի, հետի։ Մի բանջակ սիսեր։ Հետ գտար գուգլին։ Մի բաժակ սիսեր։ Բաչի։ Ես ջուր ենք լսում, չէ, ջուր ենք լսում, երա։ Ինչքան ենք ինձ ասա։ Երա մի քիչ, մի 5 րոպե, 10 րոպե, երա, մի քիչ մի քիչ ուրի էլի։ Հա, վերջ, ես ամեն ինչը հիմա գտեք, ջուր ենք լսում, երացնում ենք, մի 5 րոպե պետքա երա ու թողնում ենք։ Հաջորդիվ ինչ ենք անում, Անես։ Գարտոֆիլը մաքրեք, միսը չարեցինք։ Պորտոյի բացեի են։ Միսն ենք անում, մոռացել ենք, միսը մշակում ենք։ Լվանում ենք միսը ու կտրատում ենք իշ չափերի ենք ան կտրատել։ Միևնույնն է, վերջում ձգմելու ենք, նենց որ էական չի չափերը, այո, անպայման ծեծելու ենք մեր գլխավորը մտոս։ Ու հավանգա դա գոչում իդեր։ Այո։ Գուշկուբ, եթե պարսիշ կամ պարսիշ կամ պարսիշ կամ պարս գուշկուբ։ Գուշկուբ։ Մի օր հա Գուշկուբ։ Գուշկուբ։ Եթե պարտկերը չգիտեք, մի մտածեք բակաս։ Պարոսի։ Սաձի մարդը։ Ամեն դեպքում։ Պարսիկա։ Էս որ ընկերուի։ Մի անգամ, անգամ եղավ այնպիսի դեպք, ես հավանգ երբ պատմություն գնեմ, հարևանը ուզ փողոցում տեսա աչքի տակը կապույտեր, ասեցի, ո՞ այս աչքի տակը ինչ է եղել, ասեց, հեշ հավանգը աչքի սանգ էր։
մի հետ մի ապրեք, որ դեր աչքերը չեմ գնի։ Այո։ Դու ինձ ասա ես ինչ անեմ, սոխը։ Կարոս մանքրեց այս, կարշին։ Կարշին ոս մանքրեմ, բա։ Ես։ Սե։ Ես։ Դու դես ինչ ես երևում է դրանից։ Երևում է, էլի որով պտչում է։ Չէ, ուման չան եք դրանից։ Չէ, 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 դու ինձ ասա մի բան, որ մսի հետ կապ չէ, դու ես զզում եմ մսից կտնելուց։ Դը, Հեսե դու ինձ ասեն, որ գարե դոնս ջան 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 ներ։ Ես կամ եմ։ Քո ալ քուներ բայց։ Ես անատոմիայի։ Տես։ Կարծա ծիր էլի խեղճ։ Սենց ապես։ Մեզ քանի հատ կարտոֆիլա հարկավոր Հանայիս ջան։ 4 հատ։ Աչկա չափով, շուշան ջան։ Իրոպե աչկա չափով, աչկիս չափով նայա։ Հենց կոնկրետ աչքի չափով։ Մի քիչ ավելի խոշոր աչքի։ Խոշոր աչքի։ Կովի աչքի չափով։ Չէ, չէ, դինոզավրի։ Փղի։ Փղի։ Փղի աչքերը այսքան է։ Հա։ Հա։ Ոչինչ։ Ան համաչափ կենտանի։ Մեկը փղի։ Բայց ես ինչ անեմ, Շուշան ջան։ Ինչ ուզում ես արած։ Կոված ներան։ Էլ ի՞նչ ավը։ Ուժը։ Ինչ սխալն է դրամար։ Մերսի, որ մեր սենք կան։ Մա։ Բարև ձեզ։ Լացում ես։ Ես ուզում եմ ինչ եմ ունում ստե։ Լացել եմ քեզ, որ դու դոխացա ուզում ես։ Սրանից։ Ահա, բաթոյ։ Դնեմ նայեմ սեր։ Ահա, որ ամենը սոֆիքս։ Ահտովակենք։ Ոչ, գիտես որ նա որ էսի սարքն է, որ խորոված են քեզ ամ։ Ժողովուրդ ջան, տեսեք, էստեղ է փումա, այս անջի ան էսի ինչ անենք հիմա ջուրը թափենք։ Մոտ մի 5-6 րոպե, շատ 10 րոպե է փումա ինքը։ Հա, կարանք արդեն թափենք իրա ջուրը։ Հետո ինչ ենք անելու։ Համում ենք իրան, նույնց ջուր ենք լցնում։ Ահա։ Իրան արդեն մսի հետ ենք դնում ջրի մեջ, արդեն։ Ու է փումենք իրար հետ։ Տեսեք, հիմա մեծ կացա ենք վերցնում ու ես արդեն նախապես մի անգամ երած ջուրը թափած լոբու սիսերի վրա լցնում ենք միսը։ Ու միսը կարևոր չէ ինչ կտորները վկանելու, որովհետև վերջում միսը ծեծվելու է ու դառնալու է մազիկ-մազիկ։ Կարևորը ուղղակի որ ոսկոր ու յուղ լինի։ Ահա, շատ։ Всё։ Ու թողնում ենք եփի ընթացքում քամում ենք քաֆը ու պահում ենք որ անայսը չլինի արյունոտ։ Ու հանում ենք քաֆը ու եփում ենք այնքան մինչև ինքը սենց Լեգտվի էլի։ Որպես 5 ժամ եփելու։ Սա այդ ընթացքում քան համով։ Այդ ընթացքում մենք իհարկե խորոված կուտենք, որ չսարքենք, սովից նշտած սոված ենք։ Սա հավանաբար 3-օյան կուտենք։ Առատ ջուր ենք ավելացնում եւ թողնում ենք, որպեսզի եփվի։ Այդ ընթացքում արդեն ինչ պետք անենք, անենք։ Այդ ընթացքում, երբ որ արդեն մսի արունը դուրս տվեց, այդ քյապը հավաքեց ինք բրցանք, արդեն սկսենք ավելացնել համեմունքները, տոմատը։ Всё, այս ուղակի սպասում ենք հիմա 5 ժամ։ Մեկ է սոխնենք հետը լցնում։ Տեսեք, սոխը սենց մեծ-մեծ կտորներով դնում ենք, որ որտեղ միևնույնն է ձեզ կան։ Իսկ լավրուղիս չեն անում, այս չեն կանում։ Դափնուտերև չեն կանում։ Всё։ Վերջ սպասում։ Դրա փոխարեն անում ենք այն լայմը չորացված, որը որ ասեցի։ Տեսեք, արդեն Անահիտը քաֆը հանեց, հիմա մի քիչ էլ կհանենք, եփվում է դեռ։ Մի խոսքով դեռ մի 5 ժամ կեփվի։ Հիմա ավելացնում ենք բարձկական տոմատ, կարող եք սովորական տոմատել ավելացնել, բայց եթե գնալու եք օրիջին խանութ, որպես այն ապրանքներից վերցնեք, օրինակ էս լայմից, կարող եք նաև տոմատից վերցնել, ես երկու բանկա օգտագործել եմ ու շատ գոհ եմ իրաց տոմատից, որտեվ խիտ է։ Ու համով է։ Էդոն հավեսով բաներ, տոմատի սոկը խնում ես տոմատներով։ Ինչ յուղոտան։ Այո, նորը երկար է ցելու, հետո պիտի մի հատ ավարի ոսկորի ծուծը ծեցինք։ Օ՜, ավելացնենք մի խոսքով։ Ուշում ենք հենց ստեղ ենք։ Էլեկտրոդ։ Անայս արդեն ավելացնում է աղը, ան այդ, այսինքն ուտելու ընթացքում չենք ավելացնում, հա, խաշի պես։ Չէ, խաշի պես չէ, քանի որ ուրիշ ամուններ ունենք մեջը, ահա ավելացնում ենք հենց այդ ընթացքում։ Օքեյ, всё։
աչկա չափով, հա? Աչկա չափով, որտեղ հետո աղը կարելի է կարդալ։ Ահա, ահա, всё, ենկոմից։ Ուժեղ քաշի։ Մեծ չի ջարդվում։ Կանաչին ենք ավելացնում, հիմա ան ինչ կանաչի է, ցիտրոն ու թարխուն։ Թարխուն, ուրացրած։ Ահա։ Աշխատանք մարասերով շատ են օգտագործում թարխուն, անգամ թթուների մեջ կա թարխուն։ Всё. Չանցավ 1 տարի եւ մենք շարունակ պատրաստ են ճաշը գնացինք։ Անայիսը ավելացնում է կարտոֆիլը։ Անի մա պետք է կարտոֆիլը, ինչքան է քի։ Մի ժամ էլ սենց կեքի։ Կարտոֆիլ կաստեր հետաքրքիր բաժնի։ Всё. Գուգլիկն էլ անայո։ Նապնի ստեղ նստած։ Էսեք հլը ինչ հույնա դարձել ճաշը, հիմա վրան ավելացնելու ենք քրքում, դեղին գույնն էլ է քրքումը, տեսեք, այս քրքումն էլ դեպքում եք գտնել օրիգինից, չէ՞ բացել էի, կարող եք գտնել օրիգինից, տեսեք քրքումը, ինձ պարսկական քրքումը, Պարսկաստանի է, էլի, չքան եք լցնում, մի թեյի գտեք, առնում եք մի հատ երը դալիս, ոչինչ, ես ամի հատ երը ունացնենք կլինի, ու արդեն պետք է քամենք։ Տեսեք, հիմա այս ամբողջը քամվում է, պետք է հետո ծեծենք հավանգով։ Հա ջան, եկա։ Այստեղ ինչ մնաց, այստեղ մենակ մնաց ջուրը ան։ Ջուրն ա մնաց, հա։ Ամենուխներով ջուրը։ Ամենուխներով ջուրը, բայց ուրսի համավելի ուժեղ լինի։ Ավելացնում ենք պարսկական բուլյոնը։ Էլի, հա։ Օրիգինալ նուդելիտները։ Նուդելիտ, նուդելիտ։ Էլի։ Էլի բուլյոնները։ Հեսա բուլյոնները տեսեք։ Ուղղակի այս անգամ մեզ մոտ գառան բուլյոն ա, բայց ոչ մի բան չի, եթե լցնենք։ Ես օգտագործել եմ շատ հավասար, գառն համատեն ցավ, շատ ուժեղ չի էլ։ Քանի բուլյոն արեցի ան։ Երկու բուլյոն էդ քայլ չափին։ Ու անցնում ենք ծեծ կրտուկի։ Չո, ի՞նչն ենք ծեծում ան։ Ինչ որ քամել ենք, այսինքն կարտոֆիլը, սիսերը, լոբին, սոխը, ոսկորները առանց։ Հայտի գնում աշունիկներին։ Տեսեք, սենց պետքա ուղղակի ճզմել իրան։ Հետո սա մատուցում են, արդեն ինչի է դա։ Արդեն ջուրը առան դին իր, ու սա պյուրեա նման է դառնում, այնքան դիծեցենք, որ կարող են դառնալ բորան։ Ոչ ցենագալը բլենդերով ձերի։ Չէ, բլենդերով այդ էֆեկտը չունի։ Հա, լավ է, դա չունի, հա, հա։ Տեսեք ինչ հետաքրքիր արտաքին ունի։ Մատուցվում է, ուրեմն սա առան դին։ Նա արանձինչ, ոյ, տեսեք, սա արդեն պատրաստ է, յուրայան եմա, սա արանձին է մատուցվում, տեսեք, իրան ուտում ենք կանացով հովսո էս վանով, սոխուկով ու մեկ էլ սխտորով մարինադով, դե գրել են ինանց էս վան, ինչքոր գրեսը դրան, տեսեք, սա էլ սև տարբերակն է, շուշանակցում բանը, այ եւ վերջ, տեսեք, սա ջուրն է, այսինքն սոուսը, որի մեջ պետք է չորացած լավաշով իրան ուտել, կամ կարող եք հենց այսպես ուղղակի խմել, եւ իհարկե ամենակարևորը հյուսը, պյուրեա նման։ Հիմա կփորձեմ ու կարծիքս զգացեմ, շատ հետաքրքիր է, արդեն ասացի թե ինչով են իրեն ուտում, ասենք որ ոչմ ժողովրդիան փորձում եմ, ասեմ որ այսինքն փորձել էի արդեն, շատ յուրահատուկ համ ունի, ես ուտում եմ սև հացով ու սխտորով, շատ համով է, գիտեք, սենց ինքը ձմեռային ճաշա, ցուրտ եղանակին ուտելու, բայց ասեմ որ այնպես չի, որ այս ճաշը կարող են բոլորը իրենց ցույց տալ, իրականում բավականին ծախս պահանջող ճաշա ու բրիտերնի ու կշտացնող, հետաքրքիր է այս ճաշը, ցանկացած ճաշատեսակ իր պատրաստման բանը ունի, չէ՞, ովքեր կարող են իրենց ցույց տալ, ոնց որ ժամանակին համարել են խաշա աղքատների կերակուր,
որովհետև ոտը դեն են նետել։ Հիմա ես կարծում եմ օրինակ սա չի համարվել, սա չի կարող այն ժամանակ համարված լինի աղքատների կերակուր, մեր նույն ժամանակներին մասն է խոսում, որովհետև մի սիսեր լոբի բավականին թանկարժեք բաներ են, ես հիմա միշտ դա թանկարժեք եղել, այնպես որ դժվար է սա համարված լինի Պարսկաստանում աղքատների կերակուր։ Հրճամովա։ Այս որ ասում ես ջրատու, ինքը ասում ես մոտիկա մոտի, որտեղ մենք ես սաղ ամեն ինչի ծուտում ենք։ Մենք չի եք, ուտես։ Մենք ես ամեն ինչի ծուտում ենք, էլ իմ միսն ես իսեր։ Ամեն այն անկեղծությամբ ես միշտ չունեի, որ կարող ես իրան հավեսով ուտեմ, բայց շատ համովա։ Ես որ շատ հավանեցի։ Մի խոսքով ժողովուրդ ջան, հավեսով կերանք, ուզում ասել, որ այսքանը շնորհակալություն եմ ուզում ասել Անայիսին, որ մեզ ծանոթացրեց պարսկական ուտելիքի հետ, կարծում եմ սա առաջինն է, բայց վերջինը չի, դեռ միասին շատ հավես բաներ կպատրաստենք, իսկ դուք գրեք, եթե այս ֆորմատը ձեզ դուր եկավ, եթե ձեզ դուր եկավ այս ֆորմատը, անպայման տակը գրեք, եթե փորձել եք ապգուշտ, նույնպես տակը գրեք։ Այսքանը թերևս, շնորհակալություն ձեզ, որ նայեցիք, շնորհակալություն Անայիսին, որ օգնեց եւ պատրաստեցինք։ Այսքանը, բակա։